Այնուհետև իսկ ինչի՞ է դա սկսել, որովհետև այս ծրագրը, որի բյուջեն դուք շատ եք սիրում երկու թվեր ֆինանսական թվեր ստել, ոչ թե եւ հետագա ինչքան կարելի է դա ասել պահեստավորել։ Ջրային ռեսուրսներ, ուրեմն շինարարության ընթացքում ջրը օգտագործվել է զուտ շինարարական աշխատանքների համար եւ շինարարության ընթացքում մեր ջրային ռեսուրսները չեն օգտագործվելու ախտոտված արտահոսքի նույնպես էական չեն լինելու, ուղղակի շինարարության ընթացքում կան մի շարք աշխատանքներ, որ ընթացքում առաջանում են արտահոսքեր, բայց դրանք լուրջ ախտոտվածություն չեն պարունակում իրանց մեջ, դրա համար առանձին ինչ-որ գլուխ դրա համար մենք չենք դիտարկել, ավելի շատ դա կվերաբերվի շահագործման փուլում։ Շահագործման փուլում իհարկե արդեն աշխատանքի ընթացքում դիտելու են թե մեքենաների լվացման հետ կապված ջրածախս և ջրահեռացում, թե կապված է մեր կենցաղային սպասարկման հետ, այդ բոլորը արդեն իսկ սխեմայում, որը կազմել է լատվիական ինժեներական կառավարությունը, արդեն նախանշված են որոշակի մտումներ։ Դրանք մակրման կայաններ պետք է լինեն, դրանք բազարաններ պետք է լինեն, դրանք առանձնացված տարածքներ պետք է լինեն, որոնք պետք է մեկուսացված լինի ջրային ռեսուրսներից, մեկուսացված լինի հողային ռեսուրսներից, բայց դրանք նախանշված են որպես ընդհանուր լուծումներ։ Մանրամասն է բոլոր իհարկե կլինի եւ կմշակվի ուղղակի որոշ հարցերի կարող չկարողանանք պատասխանել։ Ես հարցը այս տեսակետից եմ տալիս, որպես ենթադրենք, թե Սագավա հող երկիր, հա, 25 հեկտար մոտավորապես 3 անցակետերում հողային ռեսուրս զոհել հանուն սրա, որպես այլընտրանք հնարավոր չէ ավելի փոքր տարածքները դարձնել եւ այդ զողողությունը չէ։ Ես ասեմ, այդ մտահոգությունը համարենք ինչեւ ձեզ մտահոգել է, մեզ բոլորս մտահոգել է։ Մենք նպատակ ունենք հատուկ մեծ վերցնել։ Ինչի՞ համար։ Դա մեծ մեծ ծախսը։ Ոքս դա ժամանակը ձգվում ապան ու՞մ է դա անհրաժեշտ։ Հարցենք դեր մեզ ոչ թե։ Բայց մենք որպես հայ ընկերանք, որպես այդ մեքենաները, այդ փուրը ասածները, հա, այդ բեռնատար մեքենաները, մենք եթե մենք այս ամեն ինչ անում ենք, արդեն պետք է լինի բավականին ձևերով, այսինքն մեքենաների համար պետք է առանձին կանգառներ տալ, որ այդ մարդը մտնի սահման կանգառները կանգնի, կանա։ Հիմա ո՞նց է կատարում, որ մարդը քշի, դալիս է, մենք զբորում ենք։ Սա պետք է հատուկ մենք այդ բոլորը մինիմում նախատեսնենք մարդատար մեքենաների համար։ Ուտակարան, նակապիսեր բառը յանգրել, ուտակարան, ուտակիչներ, ուրեմն այդ բեռնատարները կան կուտակեն առանձին տեղ։ Այնտեղ խնդիրներ կա, մեկը կարող է գաղտնի ինֆորմացիա տա, որ այս մարդը իր բեռնախտիտում տեղափոխում է սենց արգելված բաներ։ Ուրեմն դա ակամայից պետք է գնա ավելի մանավազան խորը ստուգման, ուրեմն այդ բան կա, անգար կա, այնտեղ։ Այս ամեն ինչ մենք արել ենք, որպես այս մարդը մտա սահմանային այդ տարած, ինքը կարողանա իր մեքենան բանալ, տեղավորի, ոչ թե ինքը կանգնի տեղ, այս մեկի հարցը 50-ը դեռ առաջացնի, եւ մյուսները կանգնին չկանան առաջ կան։ Մենք արել ենք հավատացած ձեւը, ու շատ ենք, այսօր մենք խոսում ենք, սա չի ժամ, որ մենք մի շաբաթ ենք աշխատել։ Մենք 3-4 ամիս հատած նախել, մենակ 10 անգամ այս կետերը եկել հատած նայել են, որ ինչ կա, այլ չեմ ասում գծագրիվները ինչքան են մենք ինձ, այլ չեմ ասում տեղում գնացել ենք այդ Ստելինա ասածը, որը ըստ էության բաժանումա Լատվիան, բանը Բելարուսիա եւ ԱՊ երկրների բուրոց։ Դա ուրեմն Շենգեն զոնայի, Շենգենի ուրեմն երկրների վերջին կետն է։ Դա ԱՊ-ը բաժանումա, ասեն մյուս մաքսագետը գտնվա Չինաստանի ուղին տարածքում, պատկերացնում եք, այդ տարածքը, որտեղ Ռուսաստանը, Բելարուսը եւ Ղազախստանը միացյալ ուրեմն հասցային տարածքում են, նրանք չունեն այդ ամեն ինչը, մյուս կետը գտնվա 15000 կիլոմետր հեռավորության վրա։ Այսինքն դեղ այդ ամեն ինչը նախատեսված է, որ պետական աստոլիկները, մեքենաները կանգնեն, որ սպասարկման բաղադրությունը տեսնենք։ Մենք հետ կուզենք, որ բնականաբար մենք նույնիսկ այնտեղ ինչ վերանայեցինք, ինչու՞ մի մասով էլ փոքրացեցինք այդ կոնտուրը, ինքը միշտ մեծ է վերցրած, ասենք կարելի է ցած անել, եւ ինչու՞ մի փոքր մասով, ընդհանրապես մի քիչ հեկտար չափով մենք նույնիսկ փոքրացեցինք, որտեղ իհարկե մեզ է ծախսել, առանց ոչ մի ծախս։ Դա սպասարկումն էլ է բարդանում, ինչքան մեծ էլի այնն բավարարի պայմաններով։ Նստարան ասենք, այդտեղ ձունը քամին տալիս է, պետք է պատ կանգնած այդ բաղադրի բաժնում, համենի ինքը տալիս է, սարից լցվում է այդ ամբողջ ձնի
պատկերացրեք այդ տարածքը ձունը քշի բերի դեմ ծանոթ է ոչ թե դինա ուրեմն ասեմ այդ կամ մարամասը հաշվարկված է ամեն ինչ այդպես չի ուզում շատ սիրողական մագարտակով է դե մենք չենք հասկացում որովհետեւ հարցերը պատասխանը որպես հարցում ենք նաեւ որ դուք չեք կարծում որ մենք անհրաժեշտի ավել ժողովածությունները փորձում գեներիկ հա անել ժողովածությունը չէք դուք շատ մոտ եք հասկանում որ մենք այդ պրոբլեմա դա այդպեսի նպատակ չի դառնում նպատակ է կենտրոնը միայն ուրեմն անհրաժեշտ բավարարի բավարարի բավարարքում կարողանալ այնպիսի տարածքներ որ ուրեմն անհրաժեշտ ազատություններով հա որպեսզի կարողանան միջազգային համապատասխան հաշվարկերը պահպանելով կատարել մեր պետական պարտքը այն հա ուրեմն այդ մարսային զննում եւ մի գումարած 10-ից 20% դեպի ապագա միտված որտեղ մենք այսքան ծախսորանը կարելի է ասել ճիշտ ասել